Fortuna Marzaini եթերում մոլորակ լրատվականի հերթական թողարկումն է, բարեցես։ Եվ այսպես հաղորդումը սկսում ենք պաշտոնական տեղեկատվությամբ, Լոռու մարզպետարանում տեղի է ունեցել քաղաքացիների հերթական ընդունելությունը, թե ինչ հարցերով են մարզի ղեկավարին դիմել քաղաքացիները եւ ինչ պատասխաններ են տրվել, պարզել է Աննահիտ Կարապետյանը։ Խնդիրը հետևյալն է, 88-ի երկրաշարժից հետո գյուղի 60 պայմանագիր ունեցող մարդի գրենդել հիլզի հետ պայմանագիրը կապված մնացել ենք անօթևան։ Կարելի է ասել, որ բոլորս փայտե տնակները ապրում ենք 30 տարի եւ անընդհատ դիմել ենք։ Մարզպետը մեզ շատ դրական պատասխան տվեց, ասավ, որ մենք էլ ենք հետաքրքրվել։ Պայմանագիրը կապած գրենդել հիլզը չի կարողանում շարունակի այդ տնաշինությունը։ Մենք դրա համար եկել ենք, դիմում ենք, ունենք երեխաներ, չեն կարողանում տնակները, մենք 30 տարին 1/4 տար այդ ցավը տանեմ, որտեղ հանձնվենք, որ քարի տուն ունենան։ Շուշան Այդինյանը Լեռնապատ համայնքից մի խումբ բնակիչների հետ տասնյակ տարիներ շարունակ իրենց ուզող հարցի պատասխանն այս անգամ մարզի ղեկավարից ստանալու ակնկալիքով էր եկել քաղաքացիների ընդունելությանը։ Մոտ ապագայում շատ շուտ մենք քաղաքացիության նախարարության հետ համատեղ ինձ թվում է հայտարարությամբ հանդես կգանք, թե կոնկրետ այն շահառու ճանաչված ընտանիքների բնակարանի հարցը ինչ ժամանակահատվածում պետք է լուծվի, և մենք արդեն համայնքի ղեկավարների միջոցով կտեղեկացնենք նաև համայնքի բնակիչներին։ Ծրագիրը վերջնականապես կավարտվի 2017 թվականին։ Ըստ մարզի ղեկավարի Լոռու մարզում այս ծրագրի շահառու են դեռևս 33 գյուղական համայնքի շուրջ 400 ընտանիք։ Արթուն Ալբանդյանի փոխանցումը քաղաքաշինության նախարարի վստահեցմամբ նրանց մի մասին ֆինանսական փոխհատուցում կտրամադրվի այս մյուսներին հաջորդ տարի։ Առավել հուսադրվող տեղեկատվություն ստանալու համար Արթուն Ալբանդյանը խոստացավ անմիջապես տեղեկացնել բնակիչներին։ Մարզպետը պատասխանեց, որ մենք էլ ենք հետաքրքրվում, ձեզ կտեղեկացնենք։ Մենք էլ ենք շահագրգիր, դուք կպացեք սպիտակին, շատ ավիրված գյուղ է, մենք այդ հարցով կզբաղվենք մինչև 17 թիվը, մենք հույսով հեռացանք հավատալով, 30 տարի խապվել ենք, բայց այս անգամ մարզպետի խոսքից հավատալով գնում ենք, տեսնենք, հուսանք։ Glendale Hills ընկերության աշխատանքից դժգոհելու են եկել նաև Լեռնանց համայնքի մի խումբ բնակիչներ, ովքեր հայտնեցին, որ իրենց բնակարանների կառուցումը ավարտին չի հասցվել։ Ավելին, կազմակերպության պատասխանատու աշխատողների խնդրանքով սեփական աշխատուժով ու ֆինանսական միջոցներով իրենք որոշակի աշխատանքներ են կատարել, մինչդեռ չեն փոխհատուցվել, իսկ միաժամանակ անց տեղեկացվել են, որ իրենց բնակարանները ընկերության կողմից հայտնվել են ավարտին հասցված և շահագործման հանձնված բնակարանների ցանկում։ Արթուն Ալբանդյանը մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանին հանձնարարեց զբաղվել ներկայացված խնդրով։ Մարզի ղեկավարի հերթական ընդունելությանը մասնակցեց շուրջ 30 քաղաքացի Վանաձորի, Գուգարքի, Թումանյանի եւ Սպիտակի տարածաշրջաններից։ Հուզող հարցերը մեծամասամբ սոցիալական բնույթի էին, ներկային նաեւ քաղաքացիներ, ովքեր պարզապես եկել էին ընդունելությանը մարզի ղեկավարին իրենց շնորհակալությունը հայտնելու, տարաբնույթ խնդիրներին լուծումներ տալու համար։ 15 քաղաքացու մասպետը խոստացավ աջակցել հնարավորության սահմաններում, իսկ աշխատանքի տեղավորման հարցերով դիմացներին Արթուն Ալբանդյանը դարձյալ խորհուրդ տվեց հետևել թափուրաշխատատեղերի համար հայտարարվող մրցույթներին, խոստանալով նաեւ աշխատատեղերի առկայության դեպքում անպայման աջակցել։ Անահիտ Կապետյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վերջին օրերին տեղացած որ դարատանձրևների պատճառով դեպել գետը վարարել է, զգալիորեն բարձրացել է ջրի մակարդակը։ Ալավերդու համայնքապետարանը հորդորում է քաղաքի բնակչությանը, հատկապես գետի ափամերձ հատվածներում, զգույշ լինել և ցուցաբերել զգոնություն։ Վանաձորում ևս պետք է զգոն լինել, քանի որ այստեղ ոչ միայն գետերն են վարարում, այլ նաև ճանապարհներն են ջրով լցվում։ Ներկայացնում են կադրեր առանց մեկնաբանության։ Thank you.
Ցուցահանդես եւ կինոդիտում բռնության թեմայով Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի է ունեցել ակսորիալների եւ արտագաղթողների կյանքի դժվարին տարիները լուսաբանող լուսանկարների ցուցահանդես։ Մարամասնում է Անի Հարությունյանը։ Մարդը դեմ հանդիման բռնության ցուցահանդեսը Վանաձորում է։ Այն արտացոլում է 1946-ից 49 թվականների պատմական իրադարձությունները, ակսորիալների եւ արտագաղթողների կյանքի դժվարին տարիները։ Նախագծի ղեկավար, լրագրող, սցենարիստ Տիգրան Պասկևիչյանը նշեց, որ նախապես իր եւ աշխատանքային խմբի նպատակը եղել է նկարել մեկ ֆիլմ հայրենադարձության մասին, սակայն այսօր արդեն ֆիլմից զատ կա նաեւ ցուցահանդես, որը առաջին անգամ ներկայացվել է Գյումրիում։ Սկսել ենք 2010 թվականին։ Նախապես մեր խնդիրն էր ուղղակի մեկ ֆիլմ նկարել հայրենադարձության մասին, բայց ուրեմն թեմայի մեջ մտնելով, խորանալով աստիճանաբար հասկացանք, որ դա մեկ ֆիլմի հարց չէ։ Ցուցահանդեսում ներկայացված մարդիկ բռնության ենթարկված մեր հայրենակիցներն են, որոնց մասին նոր սերունդը պարտավոր է իմանալ։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև հունիսի 15-ը։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մարզական անցուդարձից Վանաձորի օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցի բռնցքամարտի մարզադահլիճում անցկացվել 2004-2005 թվականներին ծնված կրտսեր տարիքի պատանիների բռնցքամարտի առաջնություն, հաղթողների եւ մրցանակակիրների մասին տեսանյութում։ Հունիսի 5-ից 8-ը համաձայն Վանաձորի համայնքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի միջոցառումների պլանի օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցի բռնցքամարտի մարզադահլիճում անցկացվեց 2004-2005 թվականներին ծնված կրտսեր տարիքի պատանիների բռնցքամարտի առաջնություն, որին մասնակցում էր 84 պատանի։ Մրցույթն անցկացվում 14 քաշային կարգերում։ Մրցակցությունը բարձր էր, հաղթելու ցանկությունը մեծ։ Երեկոր տևած մրցաշարերի արդյունքում պարզ դարձան հաղթողները։ Վերջիններից Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի կողմից պարգևատրեցին մեդալներով ու պատվոգրերով։ Հաղթողներ դարձան Դավիթ Մարկոսյանը 24 կիլոգրամ քաշային կարգում, Վարազդատ Պողոսյանը 26, Նարեկ Եղիկյանը 28, Դավիթ Ասլանյանը 30, Խաչատուր Մանուկյանը 32 կիլոգրամ քաշային կարգում, Վանիկ Ջահանյանը 34, Գոր Զահակյանը 34, Գագիկ Զոհրանյանը 36, Արամ Գրիգորյանը 38, Մենու Առաքելյանը 40 կիլոգրամ քաշային կարգերում, Ռաֆայել Հարությունյանը 42, Տիգրան Զարինյանը 44, Վալիկո Գալստյանը 48, իսկ Արեն Պարավյանը 52 կիլոգրամ քաշային կարգերում։ Շնորհակալագրեր հանձնվեցին նաև մրցավարներին և օլիմպիական հերթափոխի մենապայքարային մարզաձևերի մարզադպրոցի աշխատակազմին։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Եվս մեկ տպավորիչ տեսանյութ ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Եղանակային կանխատեսումները կներկայացնի իմ գործընկերը Արնա Անտոնյան, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի։ Ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 19 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 9 ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 11 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։
Հանրապետության տարածքում հունիսի 12-ին Վայոց ձորում և Սյունիքում 16-ին շրջաններից գալի մասում կեսօրից հետո և գիշերվա առաջին կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Հունիսի 13-ից 15-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի 7 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 12-ից 15-ը կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Երևանում հունիսի 12-ից 15-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունիսի 16-ին երեկոյան ժամերին սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։